Er Gozer, das ist ein Mektawagen. Akustosi, das ist ein Wetz. Eli, Eli, Tarzial, Tarzial, Noriz, Noriz, Kergin, Kergin, Merkavaki, Merabaraga. Եղեցին արդեն ահակին սարկել են, կմպետներն են մնաց է համարյան։ Ես եղև նին եղև լա ոկար են միսպես կերտանք տեպի ես պողոցյանը չի դեմ է դենչը խոսկով առաշված եսկի միրի ոտի ճամպեն է Ստեղ ինչ կսարկեն, այ թող սարկեն, ով կուզե թող սարկեն, մենակ քաղաքը սիրուն ծնեն։ Մարդը կսե, Մատոսը կսարկե, Գիկոսը, սաղ քաղաք նարան, տոտ չի դեմի ինչ, ընձի համար Ավել լավ չէ թողել Մատոսն ու Կիկոսը սարկեն, քանստե քաղաքը մնա քանդված վիճակում։ Մեկ էշ մարդը իրա հետ չի տանի ինչ որ կսարկե։ Ձերերը ժամանակավոր են, կուկան ու կերտան, իսկ շինությունները կմնան, անօրինակ ես հին տները։ Ժամանակին ուրիշ տերեր ունեցի, հետո ուրիշ, հետո էլի ուրիշ։ Այդ եսօրվա դրությունով կազմենքը մեր քաղաքի պատմությունը, դեմքը, դրա համար թող սարկեն, ինչ կան կրնան թող սարկեն, մնօրինակ ստեղը ֆասադը ռեմոնտ կենեն, այդպիսի հետևան էլի ինչ-որ կոմպլեքս կսարկեն։ Շաբիրը նայեք նգատվիկ է, երբ աշար սպալած մասերն ու համի արդեն հազա հեռեմոն տերազն է, հեն ապանված։ Այս ուրագի, ուրագի է ինչ է, ոտի ես ճամպեն։ Քաղաքի պատմական տեսքը չփոխվի։ Դաս 15-20 տարի հետո ստեղ խանութներ կեղնին, հյուրանոցներ, դա չիտեմ ինչ խանութներ, զրտուզի բիլ հազարումի բաներ։ Ուսիկ կտարնա պատմության։ Cozinho, queira as